իմ ապրած ժամանակաշրջանը մանկությունից սկսած անհավատության շրջան է եղել և ոչ դպրոցում, ոչ նույնիսկ տանը կրոնական դաստիարակություն գրեթե չկար։ Այն ինչ որ կուտակվում էր իմ մեջ և իմ նմաների մեջ, դա աստիճանաբար էր կատարվում և հատիկ-հատիկ էր կատարվում, թե այդ հատիկները երբ ինչ որ ամբողջականություն կազմեցին, ես դժվարանում եմ ասել, որովհետև երբ արդեն հավատի կրոնի մասին լուրջ խոսակցություններ էր լինում մարդկանց հետ, հանկարծ զգում էիր, որ դատարկ չես։ Եվ համալսարանում նույնպես դեռ անհավատության շրջանի համալսարան էր, աթեիզմ ասած առարկան գոյություն ուներ, որ բարեբախտաբար դասավանդում էր շատ գիտակ մեկը Սվասյան ազգանունով, և մենք այնքան էինք համանում նրա դասախոսությունները, որ նույնիսկ ազատ ժամանակ էինք գնում էինք ուրիշ ինստիտուտ, ուրիշ ֆակուլտետ լսելու նրա աթեիստական դասախոսությունները։ Աթեիզմի անվան տակ գուցե ոչ գիտակցաբար, ոչ թե աթեիզմ ներգալել լցվում մեր մեջ, այլ այն նյութը, ասենք կրոնական գիտելիքները, որոնց դեմ աշխատում էր աթեիզմը։ Մեր հավատամքը, մեր հավատալիքները բարոյականության առումով բոլորի մեջ նստած էր, թե պապերի մեջ, որ մենք ունեինք, թե մեր ծնողների մեջ, հիմի եթե արգելված էր անհավատության շրջանը, նրանք կարող էին ենթադրենք չաղոթել, չխաչակնքել, բայց հավատի տվածը նրանց մեջ կար։ Եվ եթե նրանք քեզ որպես ծնող, որպես հարևան, որպես պապ, քեզ որևէ խրատ էին տալիս, որևէ բան կամ օրինակով կամ խոսքով, ի վերջո գալիս էր, մեր հավատից էր գալիս։ Դա օրվա ընթացքում ա եղել, ամիսների ընթացքում ա եղել, այս գրականությունը կարդալով ա եղել, պապի խրատով ա եղել, հոր խրատով ա եղել, մոր այս ինչ խոսքով ա եղել, թափանցել էր կյանքի մեջ, ինչքան ուզում ես արգելի հատուկ հրովարտակներով, մեկը այդ կյանքը ինքը ապրում էր ըստ մեր կրոնի, ըստ մեր հավատի։ Եթե մարդ փորձի արտասանել դա, Աստված իմ մեջ է, կարծես թե մի քիչ չափազանցնում ես, դու այդքան մեջ չես, որ քո մեջ կարողանաս Աստծուն տեղավորես, բայց շատ խորը նայելու դեպքում, փիլիսոփայորեն նայելու դեպքում, դա ոչ թե դու փոքրացնում ես նրան, քեզ մեծացնում ես, այլ քանի որ ինքը գաղափարը, ինքը Աստծու գաղափարը անկան մեծ է և անկան անսպար, որ նրա այս կաման չապի ներկայությունը քո մեջ, արդեն դու կարող ես ասել, որ Աստված իմ մեջ է, որտև մեկա դու չես կարող ամողջը տեղավորես։ Այսկեն ես ինչ եմ ասում Աստված իմ մեջ է, ես ուրեմն ձգտում եմ կատարելության, ինչքան որ հնարավորություն ես ունեմ իմ բնությունից տված շնորհքով, իմ գիտելիքներով, իմ պատրաստվածությամբ և ամեն մարդ այդպես, ինչքան ինքը կարող է Աստծուն ավելի տեղավորել իր մեջ։ Ուզածդ ամբողջությունը, մեծությունը, վիթխարությունը, որ վերաբերվում ածով ինու օվկիանոսին, նրանք բոլորը կաթիլներից են կազմած։ Ուրեմն, եթե մի կաթիլը պակասում է, անպայման մի բան ընդեղ պակասում է։ Եթե մենք խոսում ենք հավաքականության մասին, ուրեմն այդ հավաքականությունից անպայման մի բան կպակասի, եթե այդ կաթիլը չլինի։ ամեն ծնողը երեխային
սովորացնում է այն, ինչ որ պատվիրաններում գրված է, այնքան համապարփակ են այդ պատվիրանները, որ ինքը ներծծված է կյանքի մեջ, շատ երկար ժամանակ նույնիսկ չես էլ իմացել, որ դրանք հատուկ պատվիրաններ են եղել, որ գրված են ինչ որտեղ, կարծում ես, որ քո հայրն ասել կամ քո պապն ասել, եւ բնականա, որ ամեն մարդ աշխատում է, որ այդ պատվիրանները գոնե մի քանիսը, որոնք ավելի շատ են օգտագործվում կենցաղում, դրանք պահպանես, պաշտպանես։ Հիմի մեղանչումներ անշուշտ լինում են, բայց նաև զղջալու, ներում հայցելու խնդիրներն էլ կան, և մեր եկեղեցին մանավատ մեր հավատը նման մարդկանց ավելի հեշտ է ներում, որոնք հասկանում են իրանց մեղքի զգացում ունեն և կարողանում են զղջան։ Սար ինչ որի հասցրեց մեզ թուրքը, մերել ունեք, հաղերից ես խոսում, ուրեր թե խաղի զվարճանսի լիներ, հիմա ուրի ժամ է, չէ, չեմ խաղում, մերել ունեք, խաղի ժամ չէ, մարդին, սրանք պիտի ապրեն, ինչ գնով էլ լինի պիտի ապրեն, ես ստորություն էլ կանեմ, գողություն էլ, կշնանամ, կսպանեմ, ամեն ինչ կանեմ, միայն թե ապրեն սրանք, քանզի ամեն մեկի մահը մեր մահն է։ Մի հարց կա, որ ինձ միշտ դա մտատանջելը մարդու նախնական մեղքի գաղափար է։ Եկեք պատկերացնենք, թե ինչ կլներ մարդկանց հետ և միջև հիմի եկող մարդկանց հետ, եթե այդ մեղքը չգործեին, Ադամն ու Եվան, այսօր այս սարքը չէր լինի և դուք ինչ չէիք նկարի, այս լույսը չէր լինի, էլեկտրականությունը չէր լինի, մենք բոլորս կապրեինք դրախտում, չէ, ոնց որ ասում էր, և մեր միտքը չէր աշխատի, մենք չենք իմանա բարի որնա, չարը որնա, ինձ թվում է Աստված ընտրության հնարավորություն է տվել, ոչ թե արգելել է կամ պատժել է, մարդիկ ընտրել են գիտելիքը, և ինչ լավ որ այդպես են արել, և ես կարծում եմ, որ մենք Աստծու պատիժը չէ, որ կրում ենք, ընդհակառակը Աստծու բարեհաճությունն ենք կրում, որ կարողանում ենք զարգանալ և իրեն մեր մեջ առնել։ Մարկեսի գործը, որ տպագրվեց Ինաստրանայի լիտերատուրայում, ես որ կարդացել էի ընկան էի տարված այդ գործը, որ սկսում ես ոնց որ երեխաները, որ լավ ուտելիք կամ խաղալիք ձեռք ունեմ, դի բոլորին ցույց տաս, չէ, այդպես հաճույքով պատմում էի, խոսում էի, որ կարոզում էի, որ կարդան, և հանկարծ մի օր մի զրույցի ժամանակ տեսնեմ, պարոն Սևակը ինքն է այդպես քարոզում, այնքան ոգևորված էր, որ ասեց, ես մտադիր եմ նույնիսկ թարգմանել։ Պարոնի մահից հետո ես հանկարծ մի օր հիշեցի, շատ ժամանակ, որ ինձ հարցնում էին, ես անհարմար էի զգում ասել, որ շատ հեշտությամբ եմ թարգմանել, դժվարություն շատ քիչ եմ ունեցել։
եթե մարդ որևէ գիրք կարդալով կամ որևէ կինոնկար նայելով հուզվում է, արտասվում է, նշանակում է նրա մեջ ինչ-որ մի բան փոխվում է, ինչ-որ մի բան, չեմ ասում շատ բան, որովհետև եթե գրքերով և կինոնկարներով լիներ բարեփոխումը մարդկանց, այսօր պիտի մենք ունենայինք շատ բարձր բարոյական մարդկություն, որը դժբախտաբար դեռ չունենք, բայց դա չի նշանակում, որ չպիտի արվի, որովհետև եթե նույնիսկ երկու-երեք ընթերցող ես ունենում և այդ երեքից երկուսը կամ մեկը հուզվում է, ապրում է կոգերածով, էլի արժի գրել, էլի արժի նկարել, այլ կերպ հնարավոր չի։ Չեմ էլ կարծում, թե որևէ ստեղծագործող իր գործը անելուց մտածում է բարեփոխելու մասին մարդուն, իր ընդունակությունն է, իր դրսևորման եղանակն է, կինո նկարելը կամ գիրք գրելը կամ նկարելը, և նա չի կարող չանի նա։ Մի Աստծո մասն ենք խոսում, Աստված, երբ որ ստեղծում էր այս աշխարհը, մարդկանց ստեղծում էր, չեն մտածում բարեփոխելու չգիտեմ ինչի մասին, պարզապես նա պիտի ստեղծեր, ստեղծեց, ինքն էլ ամենամեծ ստեղծագործողը ինքն է, չէ՞, դու պիտի ազատ լինես, անկաշկանդ լինես, ինչպես Աստված ա եղել։ Հետուր։ Աշխար մեծ է։ Ինչի, ինչ ապատահել։ Ես եմ կեզ լաղացրել։ Չէ, կեզ նեծ շնորակալի։ Թե մեջ իմ գյանքին լավոր եմ տեսե, կուդան իմ տեսե։ Հարարի, Հարարի։ Հարի, հարա, հարի, հարի, ես հանրաց ուզացը, ես պարաս պուլուսնա, թողգան տանեն, թողգան տանեն, ես տուն նա իրանց ուզացը, թողգան բաժան բաժան անեն։ Ես էրթամ։ Գնա, դու էլ գնա, բորորդ էլ գնացեք, ես ինչ շանկյանքը, ծարը որ ծարը, անդրվա ուզում, արվա ուզում, զով կամ յա ուզում, ծաղկի լա ուզում, ազատություն լա ուզում։ Երևի թե սերը ամենա բարձր զգացողությունն է, ամենա բարձր գաղափարն է, որ գոյություն ունի մարդու մեջ։ Եթե սերը կա, հայրենիքի նկատմամբ, մարդու նկատմամբ, կնոջ նկատմամբ, բնության նկատմամբ, եթե կա այդ սերը, դա նշանակում է Աստված իրոք քո մեջ է, և սերն ու Աստված գրեթե նույն բանը են, որտև երկուսն էլ այնքան անսպառ են, այնքան մեծ են, չես էլ կարողանում ձևակերպես, թե ինչ բանը սեր, չես կարողանում ձևակերպես, թե ինչ բանը Աստված, միշտ պակասա լինելու, ամենաճշգրիտ ձևակերպման մեջ նույնիսկ պակաս բաներ կլինեն։ Սերն ու Աստված նույն բանն են, հավանաբար։